Als auch die Nichtsanschlüsse oder manche andere Anwälte, die sagen nur, haben sie nicht mehr. Da kann ich ja mehr tun. Da haben wir nicht dabei, die nicht dabei. Da kommt man nicht dran. Այն հաստատ ինչ միջոցներ է դիմելու իշխանությունը այս դեպքում, եթե իրան հայտարարում է, որ 24-ից է սկսվելու հանրահավաքի շարքը, անժամկետ է լինելու, մինչև Սերժ Սարգսյանի հրաժարական հանձնելը, կանխարգել ինչ միջոցառում լինելու է։ Ինձ թվում է մինչև ապրիլի 24-ը ինձ կգիտակցի։ Իսկ եթե չգիտակցի։ Ինձ թվում է կգիտակցի։ Հանդիպումների հետ կապված մենք որևէ հանդիպումի չենք հրաժարում, հնարավոր է որևէ միջոցառման առիթով երկուս տեղ հավերժության ժամանակ կարող է հանդիպել։